Երևանի քաղաքապետ Հայկ Մարությանն Աջափնյակ վարչական շրջանի աշխատակազմին է ներկայացրել վարչական շրջանի նորանշանակ ղեկավար Սասուն Մկրտումյանին։ Քաղաքապետ Մարությանն իր խոսքում շնորհակալություն է հայտնել վարչական շրջանի նախկին ղեկավար Հայկ Մհրյանին եւ աշխատակազմին կատարած աշխատանքի համար ու ակնկալել վարչական շրջանի նոր ղեկավարի հետ արդյունավետ աշխատանք։ Քաղաքապետն առանձնակի կարևորել է մասնավորապես հետևողական պայքարը ապօրինի շինությունների քանդման ուղղությամբ։ Ցավում եմ, որ որոշակի մեր անբարեխիղճ քաղաքացիներ օգտվելով պետությունում հետ պատերազմյան շրջանում ստեղծված վիճակով փորձեցին իրենց եւ միայն իրենց շահերի հետապնդումով ապօրինի շինարարության մեծ ծավալով ընթացք տալ եւ ուզում եմ ասել, որ վարչական շրջանը իդեմս Պարոն Մհրյանի այնուամենայնիվ մեծ պայքար է մղել դրա դեմ, ամիսների ընթացքում միայն վարչական շրջանի ուժերով քանդվել է 34 ապօրինի շինություն, 60 արձանագրություն է եղել վարչական խախտման, բնականաբար նաև աշխատել են արդեն կենտրոնացված քաղաքապետարանի ստրուկտուրաները, այնուամենայնիվ քանակը այնքան մեծ է եղել, նաև որոնց դրական բացերի պատճառով, որոնց շատ քաշ ծանոթ, քանակը այնքան մեծ է եղել, որ արդեն մենք ստիպված եղանք, այսպես ասած, ծանր արձիլերը օգտագործել եւ նաեւ ոստիկանության մեր գործընկերների շնորհիվ եւ օգտվելով առիթից ուզում եմ նաեւ շնորհակալություն հայտնել մեր ոստիկանությանը շատ մեծ սատարում ունենալու համար այս հարցում։ Մենք սկսեցինք այս մեծածավալ եւ կոնկրետ գործողությունները, որը տեղի ունեցան, գիտեք, անցած շաբաթ եւ շարունակվում են հիմա այլ վարչական շրջաններում։ Անդրադառնալով արկա խնդիրներին ու իրականացվող ծրագրերին, քաղաքապետ Մարությանը նշել է, որ քաղաքային իշխանության ցանկացած գործողություն պետք է ուղղված լինի միայն Իշա, Երևանի ու Երևանցու։ Այս արդեն 2.5 տարվա ընթացքում վստահ եմ, որ լավ գիտեք, որ ինձ համար գոյություն ունի միայն Միշա, դա մեր հանրային շահն է, Երևանի շահը, բնակիչների շահը, իսկ կոնկրետ այս դեպքում Աջափնյակ վարչական շրջանի բնակիչների շահը։ Ուրիշ շահ չի կարող լինել, բացառվում է, չկա մի մարդ, ես դա բազմիցս նշել եմ, բայց եւս մեկ անգամ կնշեմ, չկա մի մարդ, որը կարող է ինձ դիմել ինչ որ մի խնդրանքով, որը ծառայելու է այդ մարդու շահին եւ դեմ է լինելու երևանցիների շահին։ Այդպիսի մարդ գոյություն չունի եւ ես դա ապացուցել եմ այս 2.5 տարվա մեջ, այնպես որ ձեզանից ակնկալում եմ միայն շարժվել այդ կարգախոսով եւ այդ ուղիով, այսինքն ձեր յուրաքանչյուր գործողության մեջքին ես կանգնած եմ, եթե այդ գործողությունը Իշա Երևանի է։ Չի կարա լինի մի մարդ Երևան քաղաքում, որը ձեզ կարող է ասել, «Էս ասածա, էս գիտեն բան դու»։ Չկա, 100%-ով իրագործեք եւ կատարեք ձեր աշխատանքը։ Եվ խոսքը ոչ միայն Աջափնյակ վարչական շրջանի մասին, այլ ամբողջ Երևան քաղաքի մասին։ Եվ ունենալով այս երաշխավորագիրը, կխնդրեմ ձեզ, որ դուք արդեն 100%-ով պահեք միայն մեր երևանցիների շահը։